Սոնատրուկ Հայոց Սոնատրուկ թագավորը ասորեքի թագավոր Աբգարի քրոջ որդին է։ Աբգարի քույր Ավդեն ձմեռ ժամանակ իր երեխայի հետ դեպի Հայաստան ճամփորդելիս կորդված լեռներում ընկնում է բքի տակ։ Ուժեղ ձյունամրտի պատճառով Ավդեին ուղեկցող շքախումբը մոլորվում է ցրվում այս ու այն տեղ, իրար կորցնում։ Երեխան գտնվում էր նրա դայակ սանոտի մոտ, որը բյուրատ Բագրատունու քույրն էր և խոսրեն Արծրունու կինը։ Սանոտը խմբից անջատվելով ու մոլորվելով կորդված լեռներում, 3 օր ու գիշեր մնում է ձյան տակ, փոքրիկին պահում է իր ստինքների մեջ։ Այդ ժամանակ աստվածները սանոտի մոտ են ուղարկում մի նորահրաշ սպիտակ կենդանի, հավանաբար շուն, որ 3 օր պահպանում է երեխային, մինչև բուքը հանդարտվում է, և նրանց փնտրելու ելած մարդիկ գտնում են նրանց անվնաս։ Այդ պատճառով էլ երեխային կոչում են սանատրուկ, այսինքն սանոտի տված, սանոտի տրուկ։